Բարև ձեզ։ Ես բժիշկ Միքայել Մխիթարյանն եմ, դերմատոլոգ, կոսմետոլոգ, աշխատում եւ գործում եմ Հայաստանում, քաղաք Երևանում։ Այսօր ուզում եմ խոսել պլազմոթերապիայի, այդ նույնն է պլազմոլիֆտինգի եւ ինչպես երրորդ տարբերակն են ասում PRP թերապիայի մասին։ Ունենք թերապիայի մի տեսակ, որը կոչվում է աուտոհեմոթերապիա։ Ինչ է դա իրանից ենթադրում, երբ պացիենտից վերցնում ենք իր սեփական արյունը եւ ներարկում ենք միջմկանային տարբերակով։ Իհարկե գիտությունը առաջ է շարժվել եւ փաստորեն մոդիֆիկացրել է այս մեթոդը, ի շնորհիվ ցենտրիֆուգման այդ արյունը մենք ստանում ենք արյան, պլազման եւ թրոմբոցիտային զանգվածը։ Նշեմ, որ պլազմոթերապիան կամ պլազմոլիֆտինգը լայն կիրառություն ունի, այն կիրառվում է ոչ միայն մաշկաբանության մեջ, այն կիրառվում է նաեւ այրվածքաբանության մեջ, ակնաբուժության մեջ, ռևմատոլոգիայի մեջ, շատ եւ շատ ոլորտներում եւ փաստորեն ունի բարձր էֆեկտիվություն։ Ինչու՞մ է կայանում պլազմոթերապիայի բարձր կենսաբանական էֆեկտը։ Այն հանգամանքը, որ պլազման պարունակում է թրոմբոցիտներ եւ կենսաբանական ուրեմն ակտիվ նյութերը, որոնք առկա են թրոմբոցիտների մեջ, ներարկվելով հստակ հյուսվածքի մեջ, հստակ վայրում, նրանք ժամանակի ընթացքում փաստորեն քայքայվում են, դրանցից դուրս են գալիս կենսաբանական ակտիվ նյութերը եւ թողարկում են այն բիոլոգիական մեխանիզմները, որոնք բերում են հյուսվածքի ֆիզիոլոգիական մակարդակի ֆունկցիոնալ հատկությունների բարձրացմանը։ Պլազմոթերապիան ինքը իրենով ուրույն պրոցեդուրա է եւ կարող է կիրառվել առանձին որպես պրոցեդուրա, առանց որևէ այլ դեղաբանական խառնուրդների եւ փաստորեն կարող ենք ունենալ բավականին լավ թերապևտիկ էֆեկտ։ Այն հանձնարարելի է կիրառել այն տեսակ խնդիրների ժամանակ, ինչպիսին է մաշկի չորությունը, բորբոքային պրոցեսները, որի ժամանակ ինքը թողնում է բավականին բարձր հակաբորբոքային էֆեկտ, ակնեն, ակնեանման հիվանդությունները, պոստակնեսպիները, գունակային բծերը, որոնք բարեհաջող ձևով գունաբացվում են, հա։ Պլազմոթերապիան կարելի է իրականացնել 16 տարեկանից սկսած, հանձնարարելի է բոլորին, իհարկե ունի իր բացառությունները, որը քիչ հետո կթվեմ, չունի սեզոնայնություն, կարելի է կիրառել տարվա բոլոր 4 եղանակներին, հանձնարարելի է միայն խնդրի առկայության պարագայում, այսինքն կա խնդիր, հանձնարարվում է PRP թերապիա։ Պլազմոթերապիան իրականացվում է կուրսային, այն կատարվում է 2 շաբաթը 1 անգամ ներարկումով եւ մեկ կուրսը իր մեջ ներառում է 2 ներարկում։ Տարվա ընթացքում ցուցված է կատարել 2 կուրս 6 ամսվա ինտերվալով եւ փաստորեն ստացված էֆեկտը կարող է պահպանվել 1-1.5 տարի։ Ինչպես պատրաստվել պլազմոթերապիայի։ Պրոցեդուրայից 1 օր առաջ հարկավոր է զերծ մնալ բոլոր տեսակի էքստրաակտիվ, ուրեմն գրգռիչ սննդակարգից, այն է ճարպոտ, կծու, մռու, թթու, բոլոր համեմված տեսակի սննդակարգից, օգտագործել մեծ քանակությամբ հեղուկներ, պրոցեդուրայից 2 օր առաջ դադարեցնել բոլոր տեսակի ոչ ստերոիդային հակաբորբոքային պրեպարատները, այն է պարացետամոլ, ասպիրին, դիկլոֆենակ, քսեֆոկամ եւ այլ այդ շարքի բոլոր պրեպարատները։ Պրոցեդուրայից 2 շաբաթ առաջ հարկավոր է դադարեցնել բոլոր տեսակի հորմոնալ պրեպարատները, որպեսզի ստանանք բարձր էֆեկտը PRP թերապիայի, պլազմոթերապիայի։ Պրոցեդուրայի նույն օրը առավոտյան ներկայանում են քաղցած, օգտագործած մոտավորապես 200-ից 300 մլ հեղուկ, մաքուր ջուր եւ ցանկալի է, որ պրոցեդուրան իրականացվի հենց օրվա առաջի կեսին, առավոտյան ժամերին։ Իհարկե, ինչպես մնացած կոսմետոլոգիական պրոցեդուրաները, պլազմոթերապիան եւս ունի իր հակացությունները։ Եթե ներկա պահին օրգանիզմը գտնվում է որևէ ակտիվ հիվանդության սրեցման փուլում, պլազմոթերապիան հակացուցված է։ Եթե կա հիպերթերմիա, այսինքն օրգանիզմի ջերմության բարձրացում, անկախ էտիոլոգիայից, դա ինֆեկցիոն բնույթի է, ցանկացած տեսակի արգելված է պլազմոթերապիան։
կանանց մոտ հղիության շրջանը եւ դիեցման շրջանը, մենստրուալ շրջանը, դրանք եւս մտնում են հակացությունների մեջ։ Հակացուցված է նաեւ չարորակ նորագույնությունների ժամանակ, ինչպես նաեւ անամնեզում մինչեւ 5 տարի վաղեմությամբ եղած չարորակ որևէ պրոցեսները։ Ինչով է տարբերվում PRP թերապիան կամ պլազմոթերապիան մեզոթերապիայից եւ բիոռևիտալիզացիայից։ Ինչպես նշեցինք, պլազմոթերապիայի ժամանակ պատրաստուկը ներարկվող մենք ստանում ենք պացիենտի սեփական արյունից, ցենտրիֆուգելու ճանապարհով։ Իսկ մեզոթերապիայի եւ բիոռևիտալիզացիայի ժամանակ արդեն օգտագործում ենք պատրաստուկներ, որոնք նախապես հստակ բաղադրված են, հստակ չափորոշված են, դեղաբանական պատրաստուկներ են, այսինքն։ Իհարկե, որոշ դեպքերում մենք ունենք հնարավորություն համադրելու, ստեղծելու համակցություններ մեզոպրեպարատների եւ PRP թերապիայի միջև, որը իհարկե հանձնարարելի է միայն բժիշկ կոսմետոլոգի կողմից։ Գիտեք, հարցը շատ գեղեցիկ է, ինչու եմ աշխատում Aesthetic ընկերության հետ։ Ձեր դերը ընդհանրապես մաշկաբան կոսմետոլոգների մեջ դժվար է գերագնահատել, ինչ է նշանակում դժվար է գերագնահատել, այնքան բարձր է, որ արդեն տեղ չկա էլ գերագնահատելու։ Այն հնարավորությունը, որ ընձեռնում է մեզ Aesthetic ընկերությունը, դա բավականին ողջունելի է, այսինքն մեզ տալիս է պրեպարատներ, մեզ տալիս է բացառիկ պրեպարատներ, որոնցով մենք հնարավորություն ունենք իրականացնելու բացառիկ պրոցեդուրաներ։ Իհարկե նաև շատ ողջունելի է այն հանգամանքը, որ Aesthetic ընկերությունը հանդիսանալով նաև որպես ակադեմիա անցկացնում է վերապատրաստման փուլեր, այդպիսով եւ բարձրացնելով մեր Հայաստանում գործող բոլոր բժիշկ կոսմետոլոգների հմտությունները, գիտելիքները, ընդլայնելով նրանց հնարավորությունները։ Միանշանակ դա ողջունելի է, հակառակը չի կարող լինել։ Եվ իհարկե ես հորդորում եմ, որ այդ տրեյնինգները, այդ հանդիպումները, կոնֆերանսները լինեն ել ավելի շատ։ Սիրով մասնակցում եմ բոլոր կոնֆերանսներին եւ տրեյնինգներին, որը անցկացնում է Aesthetic ընկերությունը։